Բոլորը նույն բանն են ասում, պետք է դասեր քաղել մեր անցյալ հայոց պատմությունից, բայց չգիտես ինչու այդպես էլ դասեր չեն քաղում։ Նույնիսկ մեր մեծերի թողած ամեն ինչից վե հարուստ ժառանգությունը ճիշտ չի մատուցվում ժողովրդին։ Ավելին ասեմ, ճիշտը մեկն է, 1988-ից հետո հայ մարդը իր երկրում ապրել է ընկճված, արհամարված, վախի, ստի ու անորոշության պայմաններում, որի հիմնական պատճառը անհեռանակարային եւ ազգադավ Ղարաբաղյան կոմիտեի ստեղծումն էր, որ Հայաստանը այսօր գտնվում է նման ծանր իրավիճակում։ Ազգադավ ու խաբեբա Վազգենին դարձրել են գործիք, ինչպես դարեց Համո Հարությունյանը Մոսկվայում։ Վերջինս մի քանի տասնյակ հայ ուսանողների, ովքեր ինչ-որ բանի կարիք ունեին, ձեռքերը մի հադրոշակ էին տվել, որ թուրքական դեսպանատան դեմ գորային ցեղասպան Թուրքիա, իսկ իդիոտը իրեն դրել էր լուրջ հեղափոխականի տեղ, թե ինչ տվեց դա հայ ժողովրդին, չգիտեմ։ Հա, ժողովուրդ ջան, Համոն, ով հեղինակն է եղել այդ ակցիային, աշխատում էր սովետական դեսպանատանը։ Նա ինչպես կարող էր դա կազմակերպել, եթե ԿԳԲ-ն չիմանար։ Հետևությունները թողնում եմ ձեզ։ Վազգեն, այ խաբեբա, երկրաշարժի գոտու բնակիչները 1989 թվականին երակի ու քառակի անգամ գումարայինի տեսքով փոխհատուցում ստացան, բավական շատ, որը դուք փոշիացրեցիք, ել չեմ խոսում մի քանի 100 միլիոն դոլարների եւ այլ տեսակի օգնությունների յուրացման մասին։ Ձեր միտինգը իբր խորհրդանիշ նշանակել եք 1988 թվականի փետրվարի 20-ին, երբ մի խումբ Ղարաբաղցիներ Սարոխանյան, Մուրադով, Մանուչարով, Սաֆարյան ու այլոք առաջին անհեռանակարային միտինգը հրահարեցին Թաթերական հրապարակում, որի հետ դու կապ չես ունեցել, բայց հետո այդ հարթակը զավթեցիր քո համախոհներով։ Այնքան հիմար եք, որ չեք հասկանում, այդ օրվանից դուք մեր պատմության սև օրերի սկիզբը դրեցիք։ Դուք դեռ այն ժամանակ գիտեիք դրա մասին, նույնիսկ մեծ հայ Կարեն Դեմիրճյանը ձեզ զգուշացրեց, որ թողեք ես այդ հարցը ավելի շահավետ պայմաններով կլուծեմ։ Սակայն դուք ազգադավեր եք, շարժում օգտագործեցիք ձեր անձնական շահերի համար եւ այսօր ձեր դավաճանների պատճառով ունենք այն, ինչ ունենք։ Վերջում այդ օրը մեր ժողովուրդը լավ է հիշում ու ճիշտ դասեր է քաղել։ Այն է, որ մենք ժողովուրդն է տերը իր երկրի։ Եթեներով ու բլեֆներով առաջնորդվող խաղամոլ Դավադիր ու մաֆիայի կնքահայր Սերժը ասում է, եթե պատմության անիվը ետ պտտեինք մինչև 2018 թվականը, ապա ինքը կստորագրեր 7 շրջանների հանձնումը Ադրբեջանին եւ որ բնակչության 99%-ը կողմ կլիներ։ Սուտը գետինը մտնի, թե բնակչությունը կողմ կլիներ։ Ժողովուրդը քո բլեֆներին վաղուց է ծանոթ։ Դուք դրանով ցույց եք տալիս ձեր ողորմելի վիճակը, ուրիշ ոչինչ։ Ինչը, գիտեք, մոռացվել է 90-ականների ոչ մի թիզ հող ձեր Ղարաբաղյան կլանի կարգախոսը, որ այն ազատագրված տարածքներ են եւ վերջ։ Իհարկե, հետո կամաց այն դարձրեցիք, իբրև անվտանգության գոտի, որտեղից քո ֆինանսիստները Գրիշա Հարությունյանի ու մյուսների միջոցով տասնյակ միլիոններ է գյուրացրել սահմանների, խրամատների ու շենքերի շինությունների կառուցապատման միջոցների հաշվին։ Սրա մասին հետո լավ, այդ դեպքում ինչու 1998-ին Լևոն Տեր-Պետրոսյանի փուլային տարբերակը մերժվեց ձեր նոր ձևավորվող Ղարաբաղյան կլանի կողմից։ Կամ ինչու տեղի ունեցավ 1999 թվականի հոկտեմբերի 27-ի ոչռագործությունը, որից դու որպես ԱԱԾ-ի ոչ բարոյական անուղղակի ու քողարկված կերպով կապ ես ունեցել։ Իսկ հիմա ինձ լսեք, քո եթերներով որ լիներ, ապա դուք չպետք է Հայաստանում որևէ պաշտոն զբաղեցնեիք։ Դուք վաղուց պետք է բոլոր տեսակի պետական և մասնավոր ոլորտներից խոշոր չափերի յուրացումների, որոշ ռազմական ոլորտների սննկացման, այդ թվում Հայաստանի Հանրապետությունը հայկական ավիաուղիներ չունենալու, որը փոշիացրեց քո տնփեսեն, որի պատճառով այսօր քաղաքացիները տուժվում են այլ ընկերությունների կողմից։ Ձեր ու քո որոշ ֆինանսիստերի նկատմամբ պետք է կայացվեր արագացված դատաքննություն և դատապարտվեք երկարաժամկետ ազատազրկման, որի համար կան բավարար հիմքեր։ Դուք լավ գիտեք, որ ես հենց այնպես չեմ ասում։ Պատմության անիվը եդարձնելը անհնար է, սակայն ձեր Ղարաբաղյան կլանին հաջողվեց 22+ տարի շահարկել Արցախի գործոնը, որով հայ ժողովուրդը բառից բուն իմաստով վերապրեց միջնադարյան մի շրջան, որտեղ ֆեոդալական բարքեր էին տիրում։ Այսօր համայն հայ ժողովրդի 99%-ը գիտի, որ ձեր հանցագործ բանդան եւ Ղարաբաղի կլանը եթեներով ցանկանում է ժողովրդի պատմության անիվը ետ պտտել դեպի ֆեոդալական բարքեր, որն այլևս ձեր մոտ չի ստացվի։ Խորհուրդ եմ տալիս, երբեք չփորձեք ու չջանաք ձեր նախկին կեղտոտ դավադրությունների ու տերորի միջոցով նորից բռնանալ ժողովրդին։ Հայաստանը ձեր համար կազինո չէ, ժողովուրդն էլ ձեր խաղադրույքի կոն չէ, ինչպես գործեցիք Ղարաբաղյան պատերազմում։ Վստահ ասում եմ, մենք ժողովուրդն է տերը իր երկրի եւ ցանկացած ոտնձգության դեպքում ոտնատակ է անելու ձեզ, ձեր կլանին ու բոլոր ահաբեկիչներին։ Փայլակ Պուրուսյան։ Խաղադրույք են արել վրան եւ ուղարկել Հայաստան, ուզում են Հայաստանի կյանքը ցնցել։ Քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության փոխնախագահ Հայկ Սյուքասյանի կարծիքով Սամվել Շահրամանյանը առաքելություն ունի Հայաստանում պետության կյանքը ցնցելու։ Այս մասին նա ասում է Հայկական ժամանակի հետ զրույցում, անդրադառնալով Շահրամանյանի այն հայտարարությանը, ըստ որի իրավական դաշտում գոյություն չունի փաստաթուղթ, որով նախատեսվում է լուծարել Լեռնային Ղարաբաղի պետական ինստիտուտները։ Ռուսաստանի ԿԳԲ-ն աշխատանքի բաժանում է արել։ Մի մասին ուղարկել է Բաքվի բանտեր, որպեսզի իր ոճիրը ծածկի։ Այս մեկին էլ, որպես թարմ կադր, ուղարկել է Հայաստան, Հայաստանի Հանրապետության կյանքը ցնցելու և պետության մեջ երկիշխանություն առաջացնելու համար։ Այստեղ գործ ունեն անելու մեր իշխանությունը և ազգային անվտանգության ծառայությունը, որը այս մարդով պիտի զբաղվի։ Եթե մարդը գող է, պետք չէ զարմանալ։ Գլխավորը գողի ձեռքը բռնողն է։ Հիմա այս մարդը ֆունկցիա ունի եւ դա կատարում է, վաղն էլ ուրիշ բան է անելու, կարծում է Սյուքասյանը։ Սյուքասյանը կրկնում է. Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունը այս մարդուն պետք է պահի խիստ վերահսկողության տակ։ Մեր հասարակական դաշտում կա տեսակետ, թե սա անմեղսունակ է, բայց դա կեղծ տեսակետ է, շատ էլ մեղսունակ է, շատ էլ մեղավոր, շատ լավ գիտակցել է, թե ինչ է անում։ Վերջինս կարծում է, որ Շահրամանյան այս պահին քաղաքական դերակատար չէ, բայց կարող է դառնալ, քանի որ եթե իրեն ուղարկել են Հայաստան, ուրեմն խաղադրույք են արել իր վրա, եթե պետք լինի, լիդեր կսարքեն, եւ այս մարդիկ կգնան երկիշխանություն առաջացնելու ճանապարհով։ Սյուքասյանի խոսքով նոյեմբերի 9-ից հետո Ռուսաստանը ամեն ինչ արել է, որ Հայաստանում կարողանա ցնցում առաջացնել, սակայն չի հաջողվել։ Իսկ սա հերթական քայլն է։ Արցախի հարցը փորփրելու են, հոգեկան հիվանդության են վերածելու այդ խնդրը, մեղադրելու են իշխանությանը աշխարհի բոլոր մեղքերի համար, որպեսզի իրենց շուրջ մոբիլիզացիա ստեղծվի, դառնան երկրորդ իշխանություն Հայաստանի Հանրապետությունում։ Հայկ Սյուքասյանը եւս մեկ անգամ շեշտում է. Հայաստանում չի կարող լինել Լեռնային Ղարաբաղի վտարանդի իշխանություն, Երևանում չի կարող լինել Արցախի իշխանություն։ Ինչ հիմունքով ուզում է լինի, հասարակական, ոչ հասարակական, ՊՈԱԿ-ի, արևտրային կազմակերպության, ինչ ուզում են իրենց վրա գրեն։ Ինչը նշանակում հասարակական հիմունքներով, այսինքն ինքը ձրի նախագահի աշխատում իր 22 հոգանոց հրացանակիրներով։